Շողակաթի եթերում մշակութային ազդագրի շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Բարև ձեզ։ Առաջարկում եմ նախ համառոտ ծանոթանալ այն թեմաներին, որոնք այսօր հայտնվել են մեր լրագրողական խոշորացույցի կենտրոնում։ Շուրջ 400 գիտական հոդված, 35 մեծ ու փոքր աշխատություն, թարգմանություններ։ Պատմաբան Հայկ Ղազարյանը մեր հարևանների հետ հարաբերություններ կերտելու իր ուրույն տեսակետն ունի։ Առանց նրա նախագծերի Երևանի որոշ թաղամասեր չէին ունենա իրենց դեմքը։ Իսկ ճարտարապետների միությունում հենց նրա մասնակցությամբ են աշխուժանում բոլոր տոները եւ նույնիսկ Արորյան։ Բացվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Էդուարդ Սաֆարյանի ցուցահանդեսը։ Գարզու, Ժանսե, Մեդգար Շահին, ֆրանսահայ 12 նկարչի 63 աշխատանք մեկ ցուցասրահում։ Արամե պատկերասրահում բացվել է ֆրանսահայ նշանավոր գեղանկարիչների ստեղծագործությունների ցուցահանդես վաճառքը։ Պատմություն ցեղասպանությունից մազապուրտ եւ օտար հողում իր գոյությունը հաստատած ընտանիքի մասին։ Կիլիկյո արքան, Մուշեր Իշխանի համանուն պիեսի վրա հիմնված ներկայացումը Տիկնիկային թատրոնի բեմում էր։ Շուրջ 400 գիտական հոդված, 35 մեծ ու փոքր աշխատություն, թարգմանություններ։ Պատմաբան Հայկ Ղազարյանի վերջին գիրքը, Սևրի պայմանագիրը եւ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը Հայաստան-Թուրքիա սահմանաբաժանման վերաբերյալ երկաթորյակն է։ 83-ամյա գիտնականը մեր հարևանների հետ հարաբերություններ կերտելու իր մոդելն ունի։ Հայկ Ղազարյանի առաջին գիրքը արևմտահայ հասարակական քաղաքական գործիչ, գրող, թարգմանիչ Գրիգոր Չելինկիրյանի մասին էր։ Հեղինակը նոր ուշագրավ փաստեր էր ներկայացնում հանիրավի մոռացված մտավորականի կյանքի ու գործունեության մասին։ Իսկ Չելինկիրյանի եւ Վիկտոր Հյուգոյի նամակագրության հրատարակումը եւս մեկ խոսուն փաստ է հայերի դեմ իրականացվող դաժանությունների մասին։ Պատմաբանի քննախույս հայացքով Հայկ Ղազարյանը շարադրել է նաև Հարություն Սվաճյանի, Մաթեոս Մամուրյանի, Մկրտիշ Խրիմյանի եւ այլոց կենսագրությունները։ Առանձին աշխատություններ է հրատարակել արևմտահայերի սոցիալ-տնտեսական կյանքի, քաղաքական շարժումների մասին։ 2001 թվականին լույս տեսած Արևմտահայությունը ցեղասպանության նախորյակին մենագրությունում հեղինակը արձանագրում է, որ հայերի նկատմամբ թուրքերի զավթողական քաղաքականությունը սկսվում է միջնադարում եւ ավարտվում առաջին համաշխարհային պատերազմի տարիներին։ Ուշագրավ պատմական փաստաթղթեր են ներկայացված նաև հեղինակի Մոսկվայի եւ Կարսի 1921 թվականի պայմանագիրն ու նրանց ողբերգական դերը հայ ժողովրդի ճակատագրում գրքում։ Հրատարակված են Հայաստան-Թուրքիա արցանագրությունների բնօրինակները։ 2009 թվականի ապրիլի 24-ին Թուրքիայում Սաբահ թերթում հրապարակված ճանապարհային քարտեզը։ 83-ամյա պատմաբան նով հազարավոր էջեր է գրել հայ ժողովրդի պատմության մասին, մեր հարևանների հետ հարաբերություններ կերտելու իր ուրույն տեսակետն ունի։ Բարեկամության ամենավերջին ճշնամուն կարող եմ կողմ լինել բարեկամություն անելու, եթե դա ազնիվ է բարեկամությունը։ Հայկ Ղազարյանի ամեն նոր գիրք հարուստ է պատմական հետաքրքիր փաստաթղթերով եւ վերլուծություններով։ Սևրի պայմանագիրը եւ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը Հայաստան-Թուրքիա սահմանաբաժանման վերաբերյալ երկաթորյակը հեղինակի վերջին աշխատությունն է։ Այստեղ բազմաթիվ փաստաթղթերի կողքին ներկայացված է նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պրեզիդենտի գրավոր խոստումը օգնելու հայկական հարցի արդարացի լուծմանը։ Ես պատերազմի կողմնակից չեմ, բայց դիվանագիտության ճանապարհով, խաղաղությամբ Հագայի միջազգային դատարան մի անգամ կտակ չի որոշվի, երկրորդ կտանք, հինգ, այսինքն քանի սերունդ կա դիտան։ Պատմաբանն իր գիտական գործունեությանը զուգահեռ մինչև վերջերը զբաղվում էր մանկավարժությամբ, երկար տարիներ դասախոսել է մանկավարժական ինստիտուտում, պետական համալսարանում, եղել պատմաֆիլիսոփայության ֆակուլտետի դեկան, ԽՍՀՄ պատմության ամբիոնի վարիչ։ Հայկ Ղազարյանը վստահ է, որ իր աշխատությունները նոր սերնդին պիտի օգնեն ավելի համակողմանի տեղեկանալու դարասկզբին իրականացված ողբերգության մանրամասներին եւ հետամուտ լինել հայկական հարցի արդարացի լուծմանը։ Լուսինե Բալյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Ապրիլի 25-ին Ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում բացվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Էդուարդ Սաֆարյանի ցուցահանդեսը, նվիրված հեղինակի 90-րդ հոբելյանին։ Ներկայացված են ճարտարապետի նախագծերը, առաջարկները, ինչպես նաև հասարակական բնակելի քաղաքային կառույցների լուսանկարներ։ Դուք եկել եք արգելու իմ 90-ամյակը։ Ես շատ եմ ցանկանում բոլորիդ, որ դուք էլ 90 ասնեք, անցնեք։ 90 բոլորը կապրեն։ Էդուարդ Սաֆարյանը արժանի է 100-ին եւ ավելին, կատակում էին հավաքվածները։ Ճարտարապետները հազվադեպ են որևէ հարցում միակարծիք լինում։
Էդուարդ Սաֆարյանի մասին խոսելը բացառություն է։ Երևան քաղաքի գլխավոր ճարտարապետի այս խոսքին համակարծիք էին Էդուարդ Սաֆարյանի հոբելյանական ցուցահանդեսի բոլոր այցելուները։ Գործընկերները, մտերիմները, հարազատները, ցուցադրությունն ու հոբելյանը մեծ արման առիթ էին խոսելու ճարտարապետի մասին, ում գլխավոր վաստակը քաղաքացի լինելն է։ Անիշ որ նախագծվել է Սաֆարյանի կողմից հանգստի գոտիներ, զբոսայգիներ, բնակելի շենքեր, հասարակական շենքեր, հյուրանոցներ, դպրոցներ, մանկապարտեզներ, այս ամբողջը օգտագործվում է ժողովրդի եւ հասարակության կողմից։ Էդուարդ Սաֆարյանը աշխատել եւ ստեղծագործել է տարբեր նախագծային ինստիտուտներում, ղեկավարել ճարտարապետական արվեստանոց, դասավանդել։ Հիմնադրման օրից մինչեւ այսօր արդեն 55 տարի աշխատում եւ ստեղծագործում է Երևան նախագիծ ինստիտուտում։ Նրա նախագծերով են կառուցվել Երևանի Անի եւ Դվին հյուրանոցները, Քանաքեր Զեյթուն համայնքի հանգստի գոտին, Դավիթ Անհախտի հուշարձանը, Գայի փողոցի մեծ շատրվանը, բազմաֆունկցիոնալ եւ բազմաբնակարան շենքեր ու շինություններ, Երևան քաղաքի առաջին 16 հարկանի շենքը Անի հյուրանոցը, կառուցվել է 1970-ին։ Այն շատ երևանցիների համար դարձել էր մի վայր, ուր կարելի էր ծանոթանալ օտարերկրացիների կյանքին կամ պարզապես լավ ժամանակ անցկացնել հյուրանոցի ռեստորաններում, սրճարաններում։ Քաղաքի բարեկարգման բազմաթիվ հեղինակային նախագծեր էլ թղթին են մնացել։ Դվինով ստուգվեցին մեր մասնագիտական եւ մարդկային հատկությունները, հիշում է ճարտարապետ Աշոտ Ալեքսանյանը։ Նա եւ Ֆելիքս Հակոբյանը հյուրանոցի նախագծի համահեղինակներն են։ Մենք աշխատել ենք Սաֆարյան Էդուարդի հետ 58 տարի։ Ստեղծագործության ժամանակ ինքը միշտ պահանջկոտ էր և միշտ օրինակ էր ծառայել իր պահանջկատությամբ։ Մենք էլ ձգվում էինք, երբ որ ժամանակին չհասնել նախագիծը, դա անթույլատրելի բան էր իր ներկայությամբ։ Կատակասեր, երանդուն, պատասխանատու և ազնիվ, մեծ երեխա, այսպես են կնքել 90-ամյա վաստակավոր ճարտարապետին նրա ընկերները, առանց նրա նախագծերի Երևանի որոշ թաղամասեր չէին ունենա իրենց ուրույն դեմքը, իսկ ճարտարապետների միությունում հենց նրա մասնակցությամբ են աշխուժանում բոլոր տոները և նույնիսկ առօրյան։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Ֆրանսահայ նկարչության մի ամբողջ ընտրանի, Էդգար Շահինից մինչև Գարզու և Ժանսեմ։ Արամե պատկերասրահի Մաշտոց մասնաճյուղում բացվել է ֆրանսահայ նշանավոր գեղանկարիչների ստեղծագործությունների ցուցահանդես վաճառքը։ Սա հրաշալի հնարավորություն է ծանոթանալու ֆրանսահայ նկարչության գլուխգործոցներին, զգալու դրա շունչն ու նրբերանգները։ Հայտնի գիտնական Կլոդ Մութաֆյան նորերս է Երևան եկել։ Երբ արվեստաբան Շահեն Խաչատրյանից իմացել է, որ այստեղ ֆրանսահայ նկարիչների աշխատանքների ցուցահանդես է բացվելու, շտապել է բաց չթողնել իր հոր նկարիչ Զարեհ Մութաֆյանի գործերը հայրենիքում եւս մեկ անգամ ներկայացնելու առիթը։ Իր հետ բերել է հոր ստեղծագործական վերջին շրջանի 3 աշխատանք, որոնք թույլատրել է նաեւ վաճառքի հանել։ Սև ծովի ափին ծնված Զարեհ Մութաֆյանը սիրահարված էր ծովին, թեև իր տարերքին մոտ գտնվելու հնարավորություն շատ չի ունեցել։ 8 տարեկանում եղեռնից հրաշքով փրկվելով մեկնել է սկզբում Իտալիա, ապա հաստատվել Փարիզում։ Մանկության կապույտ հրաշքը ողջ կյանքի ընթացքում նկարիչ ներկտավներում է փնտրել։ Միշտ ձովը նմարեկյատ մներ, միշտ արսագուրտի, միշտ գերտային ձովապը և ովգյանոսը գսիրեր, ալիքներով, պաներով։ Հետո 67-ին այստեղ հրավիրվեցավ ցուցահանդեսի համար, առաջին անգամն է Հայաստանում գալ, իրեն համար մեծ հարվածը, հաջերի հարվածը եւ ուրիշ պամաստեղ հայտնաբերեց, որ ինքը կկոչեր Հայաստանի ոսկե աշունը։ Զարեհ Մութաֆյանի կտավների կողքին մեկ ցուցասրահում կողք կողքի ներկայացված է ֆրանսահայ եւս 11 նկարչի աշխատանք. Վարդան Մախոխյան, Արսեն Շաբանյան, Էդգար Շահին, Գարզու, Ժանսեմ եւ այլք։ Այս ոչ այնքան մեծ տարածքում զգացմունքների, հույզերի եւ գույների խտացում է, ամբողջացած թվով 63 շրջանակում։ Այս ամենը Արամե պատկերասրահի իրականացրած մեկ տարվա աշխատանքի արդյունքն է։ Երկու ուղությամբ ենք աշխատել։ Մի կողմից մենք կապ ենք հաստատել ֆրանսայի հեղինակների ժառանգների հետ և կարողացել ենք այն ժառանգների միջոցով համալրել մեր հավաքածուն։ Մյուս կողմից դիմել ենք հենց Հայաստանում ապրող արվեստի մասնավոր հավաքորդների, որովհետև հայտնի հավաքորդներ ունենք, որոնք հայտնի են, և իրենց ենք դիմել խնդրանքով, որ իրենք ժամանակավորապես մեզ տրամադրեն նաև այդ գործերը։ Գունային հյութեղ մակերես, լողափնյա լուսարատ տեսարաններ, որտեղ առաջին պլանում միշտ մարդն է։ Հայ ծովանկարիչների դպրոցում Հովանես Այվազովսկուց և Վարդան Մախոխյանից հետո երրորդ մեծ անունը Շարլ Ադամյանինն է։
Ֆրանսահայ կերպարվեստն ավելի քան 130 տարվա պատմություն ունի։ 1926 թվականին Փարիզում ստեղծվում է հայ արվեստագետների Անի միությունը։ Հիմնադիրները մի խումբ հայականավոր նկարիչներ էին։ Միության նպատակը հստակ էր՝ միավորել Ֆրանսիայում եւ այլ երկրներում բնակվող հայ արվեստագետներին եւ ցուցահանդեսների միջոցով աշխարհին ճանաչելի դարձնել հայ մշակույթն ու արվեստը։ Ի տարբերություն Հայաստանում ստեղծագործող խորհրդային համակարգի, փակ համակարգի պայմաններում ստեղծագործող հայ տաղանդավոր արվեստագետների, ֆրանսահայերը ստեղծագործում էին եվրոպական մշակույթի բուն կենտրոնում եւ հնարավորություն ունեին իրենց արվեստը ցուցադրելու ամենահեղինակավոր պատկերասրահներում։ Դրանով էլ պայմանավորված է այն հանգամանքը, որ հատկապես ֆրանսահայ կերպարվեստում մենք ունեցանք միջազգայնորեն ճանաչված և համաշխարհային հռչակ ունեցող մի շարք գեղանկարիչներ։ Հիշեմ, ով էր մեր Ժանսեմը, Հովհաննես Սեմերջյանը։ Եվ ана աշխատում էր այսօր 93 տարեկան հասակում, և երկու թանգարան է բացված նրա գործերից Ճապոնիայում։ Նմանօրինակ թանգարան մեծ եկեղեցու մեջ, դա Մարսելի մոտ, դա նշանավոր 15-րդ դարի եկեղեցու մեջ Կարզույի, ուրեմն թանգարանն է։ Ինչ է սա նշանակում։ Այս բոլորը նշանակում է, որ մեր հայերը, հայ որդիք, և Եվրոպայում, և Ամերիկայում շատ մեծ անուններ են ունեցել։ Ֆրանսահայ շատ նկարիչներ են խորհրդային շրջանում Հայաստան այցելել, բայց ցավոք վերջին տարիներին նրանց անունները հաճախ չէ, որ կարող ենք տեսնել մեր ցուցասրահների ազդագրերում։ Արամե պատկերասրահում բացված այս ցուցահանդեսն այդ բացը լրացնելու հրաշալի առիթ է։ Ֆրանսահայ նկարիչների ավելի քան 60 գրաֆիկական ու գեղանկարչական աշխատանքներին ծանոթանալու հնարավորություն ունենք մինչև մայիսի 7-ը։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Հայ գրող, մշակութային և կրթական գործիչ Մուշեղ Իշխանի հեղինակած թատերախաղերը ազգային, պատմական, հոգեբանական ու սոցիալական հարցեր են վերհանում։ Այդ գործերից է Կիլիկյո արքան պիեսը, որի հիման վրա բեմադրված ներկայացումն ապրիլի 22-ին և 23-ին Տիկնիկային թատրոնի բեմում էր։ Կիլիկյո արքան ներկայացումը Մուշեղ Իշխանի համանուն պիեսի վրա է հիմնված։ Ցեղասպանությունից մազապուրց եղած եւ օտար հողում իր գոյությունը հաստատած ընտանիք է ներկայացված։ Երկու եղբայրները կորցրել են հաշտությունը։ Մեկը երազում է նորից տեսնել Կիլիկյան, մյուսնի պատասխան ասում՝ «Կորավ մորթիր»։ Մեկը փորձում է արդարություն հաստատել եւ դառնալ Կիլիկյո արքան, մյուսը դառնալ Կոշիկի խանութի սեփականատեր։ Հերոսները երկու եղբայրներ ներկայացնում են, կարելի ասել, մի մարդու ներքին աշխարհները, բախումները, որ մեկը ասում է, որ պիտի մենք ապրենք որտեղ էլ որ լինենք, այսինքն մեր գոյությունը պահպանենք, իսկ մյուսը հակառակը, որ պիտի մեր հողերը ետ բերենք այս տեսակ, այսինքն ապրումները, որը որ ինձ թվում է բոլոր այս տեսակ ճակատագրի արժանացած մարդկանց հավաքական կերպարն է, որ որ ուզում եք իրենց Կիլիկյո պապենական հողերը ետ բերի և իրեն հաջողում է, այսինքն այդ գաղափարով վառել իր շուրջ եղող մարդկանց։ Տիկնիկային թատրոնի բեմում այս ներկայացման շուրջ են հավաքվել տարբեր թատրոնների դերասանները՝ Դավիթ Աֆրիկյան, Արա Գևորքյան, Մարիամ Դավթյան, Գայանե Բալյան եւ այլոք։ Ներկայացումը խաղում են արդեն 6-րդ անգամ։ Պրեմիերան տեղի է ունեցել դեռևս 2010 թվականին։ Ազնիվ մղումներով է այս ամեն ինչը պատրաստվել եւ կարծում եմ, որ սա պետք է մեր ժողովրդին, որովհետեւ այս ներկայացման մեջ ամենակարևոր գաղափարը կա վերադարձ դեպի ինքնությունը, դեպի արմատը, դեպի այն ամեն ինչը, ինչ որ կապում է մարդը իր պատկանելության հետ, մարդուն իր պատկանելության հետ։ Արսեն Գրիգորյանը ջանք չի խնայել բեմադրիչ Գայանե Ասլանյանի այս նախաձեռնությանն աջակցելու հարցում։ Համոզված է, որ ազնիվ մղումներով արված գործը մարդկանց սրտերին ավելի արագ է հասնում։ Ոչ միայն ներկայացման պրոդյուսերն է, այլև երաժշտական ձևավորողը։ Ազգային տարբեր երկերից ծաղկակաղ է արել և երաժշտությամբ շեշտել ներկայացման ասելիքը։
Հնչում են նաև Լիլիթ Դանիելյանի երաժշտական ստեղծագործությունները, որոնք նահապետ Կուճակի խոսքերով են գրված։ Արդիական է, յուրաքանչյուր ժամանակ արդիական է, իր մեջ ուսուցանող բավականին մեծ բան կա և հատկապես երեխաների շրջանակներում ասելիքը շատ մեծ է, դաստիարակիչ է, ոչ միայն գեղագիտական արժեք ունի այս ամենը, այլ նաև ազգային դաստիարակչական նշանակություն ունի։ Ներկայացման հիմքում հավատն ու համոզումն են։ Լևոնը մարմնավորում է բոլոր այն հայերին, ովքեր իրենց ուժեղ կամքի և հավատի շնորհիվ պահպանել են իրենց ազգային ինքնությունը որտեղ էլ որ եղել են։ Մարինե Քոչարյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Կալիֆոռնիայի քոլեջներից մեկի արվեստի պատմության պրոֆեսոր Մարկ Հադելսոնը Մոնալիզա կտավի գողության մասին կինոսցենար է գրել, որն իրական դեպքերի վրա է հիմնված։ Սցենարի էկրանավորման իրավունքն արդեն գնվել է։ Ֆիլմի նկարահանումներն այս տարի են անցկացվելու Ֆրանսիայում և Իտալիայում։ Ծանոթացեք միջազգային լրահոսի մյուս հետաքրքիր նորություններին։ Բուենոս Այրեսում բացվել է գրքի միջազգային տոնավաճառը, որն ամենախոշորն է իսպանալեզու աշխարհում։ Երեք շաբաթվա ընթացքում առնվազն 1 միլիոն այցելու է սպասվում։ Տոնավաճառն այս տարի ավելի քան 1.5 հազար մասնակից ունի մոտ 40 երկրից։ Միջոցառման պատվավոր հյուրը կդառնա Ամստերդամը։ Տաղավարներից մեկում կբացվի Ամստերդամ սրճարանը, որտեղ հանրությանը կներկայացվեն ժամանակակից հոլանդական արձակի և պոեզիայի լավագույն նմուշները։ Իր աշխատանքներն է սկսել նաև արվեստի աշխարհի հնագույն տոնավաճառներից մեկը՝ Արտ Քոլոնը։ Այս տարի այն 47-րդ անգամ է անցկացվում։ Մասնակցում է 200 պատկերասրահ 25 երկրից։ Արտ Քոլոն տոնավաճառում ներկայացված են 20-21-րդ դարերի արվեստի լավագույն ավանդույթները։ Գնորդների շարքում են խոշոր գերմանացի կոլեկցիոներներ, ուսանողներ, լրագրողներ և թանգարանների աշխատակիցներ։ Ընդհանուր առմամբ այս տարի վաճառքի ցուցանիշներում թանգարանների մասնաբաժինը անհամեմատ մեծ է։ Միայն Քյոլնի թանգարանի գնումներն օրինակ այս տարի կազմել են 1 միլիոն եվրո։ Ապրիլի 16-ից 23-ը Չինաստանի մայրաքաղաքում կայացել է Պեկինի 3-րդ միջազգային կինոփառատոնը։ Մրցութային ծրագրում ներկայացված շուրջ 60 երկրի ավելի քան 500 ֆիլմից մրցանակաբաշխության վերջնական փուլը անցել 11 երկրի արտադրության 15 ժապավեն։ Այդ թվում նաև հայկական կինոարվեստը ներկայացնող, եթե բոլորը գեղարվեստական դիամետրաժ կինոնկարը։ Այն հաղթող է ճանաչվել երկու անվանակարգերում։ Լավագույն երաժշտություն մրցանակին արժանացել է կոմպոզիտոր Վահագն Հայրապետյանի գրած ֆիլմի երաժշտությունը, իսկ երկրորդ պլանի լավագույն դերակատար մրցանակը շնորվել է դերասան Վահագն Սիմոնյանին։ Հոլանդիայում Ռեխմյուզեում պատմական թանգարանի վերաբացման կապակցությամբ էպիկական ֆլեշմոբ են կազմակերպել։ Ամստերդամի առևտրի կենտրոնի սրահում կենդանություն է առել հոլանդացի հայտնի նկարիչ Ռեմբրանտի գիշերային պարեկ կտավի սյուժեն։ Պատմական հագուստով 13 տղամարդ սկզբում խաղացել են փախուստի տեսարանը, իսկ ավարտին վերարտադրել 17-րդ տարի կտավի օրիգինալ կոմպոզիցիան։ Այս ակցիայի խորագիրը «Մեր հերոսները վերադարձել են» ընդգծում է այն փաստը, որ ողջ աշխարհի մասնավոր հավաքածուներից թանգարան են վերադարձել հոլանդացի վարպետների աշխատանքները։ Լիլիթ Գրիգորյան, Մշակութային ազդագիր։ Հայ և համաշխարհային մշակույթի որ մեծերի տնենձանորն է առաջիկա օրերին։ Կիմանանք, եթե դիտենք այս շաբաթվա հոբելյարներին ներկայացնող մեր հաջորդ տեսանյութը։ 1899 թվականի ապրիլի 29-ին է ծնվել ամերիկացի նշանավոր դաշնակահար, ջազային արվեստի հռչակավոր ներկայացուցիչ Դյուկ Էլինգտոնը։ Ջազի պատմության մեջ նա մինչ օրս համարվում է ամենահազդեցիկ կոմպոզիտորը։ Էլինգտոնը կարողանում էր օգտագործել նվագախումբը որպես լաբորատորիա սեփական երաժշտական փորձարարությունների համար, սակայն միաժամանակ նա հնարավորություն էր տալիս նաև մյուս երաժիշտներին ցուցադրելու իմպրովիզացիայի իրենց տաղանդը։ Ինչ ստեղծագործություն էլ նա գրեր, մենակատարի հատված էր թողնում իր խմբի յուրաքանչյուր երաժշտի համար։ 1660 թվականի մայիսի 2-ին է ծնվել բարոկկո դարաշրջանի նշանավոր իտալացի կոմպոզիտոր Ալեսանդրո Սկարլատին։ Նրա ամենահայտնի ստեղծագործություններից մեկը Տիգրան օպերան է, հայոց արքա Տիգրան Երվանդյանի պատմությունը։ Սկարլատիի սիրված օպերաներից են նաև Միրտատ և Պատորը, Պատվո հաղթանակը, Գրիզելդան և այլն։ 1870 թվականի մայիսի 3-ին է ծնվել ռուս գեղանկարիչ, արվեստի պատմաբան Ալեքսանդր Բենուան,
Նրա արվեստում նկատելիորեն գերակշռում էին պատմական մոտիվները։ Իտալիա և Ֆրանսիա կատարած բազմաթիվ ուղևորությունները մեծ հետք են թողել նկարչի գեղարվեստական մտածողության վրա։ Արևմուտքում նա ոչ միայն կերպարվեստի, այլև գրականության պատմություններ ուսումնասիրում։ Բենուան նաև դեկորացիաներ է պատրաստել բալետի և դրամատիկական ներկայացումների համար։ 1846 թվականի մայիսի 5-ին է ծնվել լեհ գրող Նոբելյան մրցանակի դափնեկիր Հենրի Սենկևիչը։ Նա բազմաթիվ պատմավեպերի հեղինակ է՝ Կրակով և Սրով, Ջրհեղեղ, Պան Վոլդիևսկի, Խաչակիրներ, սակայն Սենկևիչի ամենաարճակավոր գիրքը Հո երթաս պատմավեպն է, որտեղ պատկերվում են Ներոն կայսեր հալածանքները առաջին դարի քրիստոնյաների նկատմամբ։ Վեպը թարգմանվել է նաև հայերեն։ Ապրիլի 25-ից 30-ը Ակադեմիա պատկերասրահում գործում է Հայաստանի Հանրապետության նկարիչների միության անդամ Մելքոն Հովանիսյանի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Ներկայացված են նկարչի հատկապես վերջին շրջանի գործերը։ Առաջիկա օրերի մշակութային մյուս իրադարձությունների անոնսը մեր հաջորդ տեսաշարում։ Ալբերտ և Թովե Բոյաջյան ցուցասրահում ապրիլի 30-ին կբացվի Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի գծանկարի և գրաֆիկայի ամբիոնի դասախոսական կազմի աշխատանքների ցուցահանդեսը։ Բացումը ժամը 13-ին է։ Ցուցահանդեսը կգործի մինչև մայիսի 5-ը։ Մայիսի 2-ին ժամը 19-ին Գաֆեսճյան Արվեստի Կենտրոնի «Հանդիպում արվեստի հետ» շարքը ներկայացնում է Արտավազդ Փելեշյան 75 միջոցառումը։ Փելեշյանի կինոդարը թեմայով կբանախոսի Հայկական Կինոակադեմիայի նախագահ Դավիթ Մուրադյանը։ Այնուհետև կցուցադրվեն Փելեշյանի «Մենք» և «Տարվա եղանակները» ֆիլմերը։ Մուտքը նախապես գրանցմամբ։ Մայիսի 4-ին բյուրոկրատ գրատանը տեղի կունենա Ալբերտ Ստեփանյանի «Պատմության կերպարանափոխությունները մեծ հայքում» գրքի շնորհանդեսը։ Մենագրությունը խնդիր ունի լուսաբանելու հայոց պատմության ամենաբեղուն շրջափուլերից մեկը՝ Արտաշեսյան դարաշրջանը, ըստ քաղաքակրթական չափույթի։ Ապրիլի 26-ին բացվել և մինչև մայիսի 8-ը Վաղաշապատի Մհեր Աբեղյան թանգարանում գործելու է Հայաստանի նկարիչների, պրոֆեսիոնալ նկարիչների և աշխարհի հայ նկարիչների միությունների անդամ Ներսես Մելքոնյանի անհատական ցուցահանդեսը։ Կազմակերպիչներն են Հայաստանի ազգային պատկերասրահը և աշխարհի հայ նկարիչների միությունը։ Նույն ցուցահանդեսը տեղի կունենա նաև Գյումրիում, մայիսի 18-ից 28-ը, Ասլամազյան քույրերի պատկերասրահում։ Ավարտվեց մշակութային ազդագրի ևս մեկ թողարկում։ Շաբաթվա ընթացքում կարող եք դիտել մշակութային անցուդարձի մասին պատմող մեր առանձին ռեպորտաժները, որոնք կամփոփենք արդեն 7 նորանց։ Մշակութային հետաքրքիր շաբաթ եմ մաղթում։ Կհանդիպենք։